Orsnjale astvats je mer der Jesus Christosin hayra. Vor mez ortnets amen hokevor ortnutyunnerov yerknavornerum mech Christosov. Inchpes mezanov ashkhari skistmen arach andrets vorbesi meng sirov surp u anarad langir archev. Araçvane Hisus Kristosi Tserkov mez iren vortekir lalu naha sahmanets ir gamki hajutyana pes ir paravor shnorki kovutyana hamar vorov mez zartarets sireliin Tserkov vorov pargutyun unenk meng ir aryana michotsov yev meghki thogutyun ir Շնորհքի ջոխության չափով, որ մեր վրա ավելացուց իմաստությամբ եւ քիդությամբ։ Մեզի հայտնելով իր գամքի խորհուրդը, իր հաջությանը բես, որ իր մեջ նախասահմանել էր, որբեսի ժամանակներուն լրանալուն դնդեսության մեջ ամեն բան փոխանցագե Քրիստոսով, Ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա գա անով մենք ալ ժառանգություն արինք որ որոշված էր անոր նախասահմանությունովը որ ամեն բան իր գամքի խորհրդով գ կործաթրվի որբեսի մենք անոր փառքի կովությունը լինենք առաջվնե Քրիստոսին հուսացողներս Որո վրա դու գալ հուսացիկ երբ լսեցիկ ճշմարտության խոսքը ձեր փրկության ավետարանը որուն հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու շնորհքով գնկվեցակ որը մեր ժառանգորդն լալու քրավականն է մինչև սեփականությունը դարձնենք իր փառքի քովությանը համար իր պարքի կովությանը համար։ Մենք խոսում ենք մեր պրգապանության գարույցի մասին։ Մենք խոսում ենք մեր պրգապանության կործնագանությանը, այսինքն ինչպես կարող ենք այս մեր փրկությունը մեր առօրյա գյանքին գյանքում յուրացնել կործնական դարձնել խոսում ենք մեր փրկապանության գիրարման իմաստի խորհրդի մասին եւ մեր ողջ հայացքը աղբյուրը մեր գիտության աստուծո խոսքն որը ուրիշ աղբյուր չկա։ Հիմա կան ուրիշ աղբյուրներ, բայց Աստծո խոսքը գսե բղդորված ջրեր են, աղավաղված ջրեր, ջրեր են, որոնց մեջ մարդկային դար կա, աղբյուրներ են, որոնց մեջ մարդկային փիլիսոփայություն կա, մարդու միտքը ներառված է։ Եվ մենք փորձում ենք հնարավորինս խուսափել այդ աղբյուրներից և կենտրոնանալ Աստծո խոսքի զուլալ ջրին Եմ ենք շատ հաջախ հիշադակեցինք որև որ փրկապանության մասին խոսիս անհնար է այլ աղբյուրներ չմեջբերել չնշել Եմ ենք մեր առաջին այս սերդողաշարքում ասեցինք որ աշխարհում քոյություն ունեցող բոլոր քրիստոնյաները անգախ հարանվանական բատկանելիությունից աշխարհում քոյություն բոլոր քրիստոնյաները գլխավորաբար բատկանում են այս երկու ընտանիքներին եւ որ խոսում ենք փրկապանության վարդապետության մասին կամ արմինիանիզմ կամ կալվինիզմ
Սրամասի խոսացել ենք, աբակային եթե դեր արիտկա, ավելի մարմասն գսերնենք, ինչ է կալվինիզմը, ագունքը եւ այլն։ Հիմա չօգնեցնեմ ցես։ Այսօր ուզում եմ գարչ կապել։ Դեն կստացվի, ես պիտի փորձեմ։ Շատ աղոթեքին ծմար որ գարչ կապեմ։ Ուրեմն քանի որ ասի արմինիանիզմ եւ կալվինիզմ, ես ասեմ իմ դիրքորոշումս, ես ոչ արմինիանիզմ եմ, ոչ արմինյուսի ընդանիքին եմ պատկանում, ոչ էլ կալվինիզմ եմ, ես խոսում ասում provisionist եմ, այսինքն հավատում եմ այնինչ որ աստված հայթայթել է, դա ուրիշ նյութ է, խոսանք հիմա, բայց մեծ ամասամ այս երկու ընդանիքներին կպատկանիմ, եւ ասում ասում ենք մանրամասն խոսած ենք, հիմա այսօր օրինակ մբերեմ, շատ հայտնի կալվինիստ ուսուցիչի մը խոսքերը գապված այս հատվածի եւ առասարակ փրկապանության մոդեցումը իրենց։ Հիմա երբ որ այս անունը պիտի դամ եւ իր գադարած մեջբերումը, սա ոչ միայն նրան է, այլ կալվինիզմի ընդանիքին պատկանողների 80% այսպես կհավատան։ Եվ մանավանդ ամենահայտնի հանրաճանաչ կարոզիչ հովիվ տասախոսեր։ Ուրեմն կալվինիզմ ուսուցիչ Սոնի Հերնանդես այսպես կսե։ Գսե ավետարանը ոչ բոլորի համար է բարի լուր։ Ավետարանը բոլորի համար չէ։ Ավետարանը նշանակե բարի լուր։ Եվ անգելիո, Evangelion, Evangel, yep. Եվ գնշանակե հունարեն, դասենք ասում, երկու րոպեով։ Եվ գնշանակե բարի, Եվ Իսե ευχαριστός άνθρωπος. Դու շատ լավ մարդ ես։ Եվ գնշանագե բարի։ Անգելիա, անգել գնշանագե լուր։ Ուրեմն եվ անգելիա բարի լուր։ Ուրեմն ավետարանը գսեն, բարի լուրը բոլորի համար չէ։ Ավետարանի պատկամը միայն որոշակի ընդրված եւ նախասահմանված մարդկանց համար է, բոլորի համար չէ։ Բոլորի համար չէ։ Ինչու այդպես կհավատա այս կալվինիստը, խոդը գսե, որովհետև լավ լսեք, որով Աստված գսե հավիտենականությունից, աշխարհի ստեղծագործությունից առաջ ադել էր, ադելությամբ էր լցված ոչ ընդրյալների եւ ոչ նախասահմանյալների հանդեպ, այսինքն Աստված ադելությամբ լեցված էր հավիտենականությունից առաջ, Աստված ադելությամբ լեցված ոչ նրանց հանդեպ, որոնք ընդրված չէին փրկության եւ նախասահմանված չէին փրկության։ Հիմա Աստված ինչպես կարող է հավիտենականությունից առաջ, աշխարհի սկզբին առաջ ադելությամբ լեցվեր, եւ դեռևս չեր նախասահմանել, դա ուրիշ նյութ չի, օգնեցնեմ, բարձ ամփոփ անեմ, գսե որ որովհետեւ Աստված աշխարհի սկզբին է առաջ ադելությամբ էր լցված փրկության համար ոչ նախասահմանված եւ ոչ ընդրված մարդկանց հանդեպ, այն ինչ էր ադելության պելեցված, ուրեմն եթե ադելության պելեցված, հետևաբար իր ադելությունը պետք է ունենա իր արդյունքը, հետևաբար նրանց ընդրել էր դժողքի, գրագի եւ թադաստանի համար, հետևաբար Աստվածաշունչը բարի լուր չէ բոլորի համար, բարի, եւ գսեմ որ կալվինիստները գհավատան, գսուցանեն եւ իրենց հավատամքի կենտրոնական հատվածը գսեմ որ մանավանդ երբ որ Եփեսացից առաջին գլուխը գարտան եւ Հռոմեացի 9-ն օրմադուր մասին գխոսինք, ուրեմն գսեմ որ այն օրտնությունները, որ հիմա այս գարտացի առնվազն 10 օրտնություններ նշանակեցի այստեղը, Քրիստոսով ընդրված, Քրիստոսով նախասահմանված փրկության համար, սիրո համար, Սուրբ Հոգու գնիկով գնկվելու համար, երկինքն եւ 10 օրտնությունները Քրիստոսի արյունով փրկված լինելու համար, Քրիստոսի սիրո մեջ ընկրված օրտնություններ են, որ ամեն մեկը 60 գիրակի կուզե որ սերդենք, ամեն մեկ օրտնությունը, բայց ժամանակ չի գա, դա մնաց հավիտենականությունը պատրաստել մեզ համար։ Հիմա
Եվ գսեմ, որ այս Եփեսացի առաջին գլխում նշված օրհնությունները, երկնավոր օրհնությունները, միայն ընդրվածների և նախասահմանվածների համար են, իսկ մնացածը, անոնք որոնք ընդրյալների և նախասահմանվածների մեջ են, այդ բոլոր մնացածը միայնակ են մնալու, անդեսված են լինելու Աստուծո ադելության, Արարգան են լինելու, նրանց համար վճռված, կանխատեսված և սահմանված է դժոխք և թադաբարդություն, նախքան իրենց աշխարում ծնվելը, հայտնվելը. Այդմ երեխան մամայի փորիկի մեջ, երբ որ մաման հղացավ, դերևս երեխան, որ գազմում, նախքան ծնվելը, նա նախասահմանված վճռված է թժողքի և թադավաստով, նախքան մեղ կործելը, նախքան պարին և չարը գիտնալը, որոշ մանուկներն որ թժողքի համար ասված նախասահմանել է, ոմանց համար ալ պրգության համար, և ես ավ Հակոբի օրինակը բերեն Հռոմեացին մեջ, որ ամբողջությամբ դիվային մեկնաբանություն կա դրա մեջ, որտև Հակոբի և Եսավի բարական ոչ թե պրգության համար էր, որ ասված կսե Հակոբը սիրեցի, Եսավը ասեցի, ադեցի, ոչ թե պրգության համար էր, այլ ծառայության համար էր. Հելո, ուրեմն գսերդեն գատոր մասին, հիմա գնացինք, ուրեմն այս է, լավ, անցնենք, հիմա հարց տամցես, սա ավետարան է, այսի, եվ որ մենք օրնակ հիմա աթեիստ ենք, երբեք մեր գյանքում ավետարանը չենք լսել, եվ առաջին անգամը լալով այսպիսի մի հետ քարոզի չի ենք լսում, որ ասում է, որ այս ինչ որ ասեցի, եվ ասում է, Աստուծո ավետարանն եմ դալիս, բարի լուրն եմ դալի ձեզ, Աստուծո սերն եմ դալի ձեզ, ժողովուրդ, Աստծո սերը, Աստծո արդարդադաստանները, Աստծո արդարդունը, բարի ավետարան, այս է, որ դու դժոխքի համար նախասահմանվել ես, որ ասված քեզ ընտրել է թադաբարդության և գրագի մեջ վարվել, բայց ոմանց համար ընտրել, երկնք եմ, սա ավետարան կարող ենք համարել, սա չի կարող ավետարան լինել, այս տեսակ վարդապետությունը և մոտեցումը Աստուծո նկարագրի բնության ստորոքելիների մտքի և էյության թերի ներկայացումն է, թերի։ Այսպիսի բացադրությունը և մեկնությունը ոչ միայն Աստուծո նկարագրի բնության և էյության հանդեպ թերի մեկնությունը, այլ նաև իր խոսքի հանդեպ անբարգեշտությունը։ Ամենից հարգալից բարերն եմ փորձում օգտագործել։ Աստվածաշնչի Աստվածը սիրո, շնորհած, ողորմության և արդարության Աստված է։ Արդար ինչ է նշանագում։ Եվ որ մի դեպքա մեղավոր մներգայեցավ թադարան, եթե մենք համարենք, որ ապրում ենք իդյալական արդար համագարկում, արդար թադավորը երբեք մեղավորի աբացուցված հանցանքը չի արդարացնի, չի գեղծի, իսկ ով որ մեղավոր է, հնարավոր չէ, որ նրա համար բադիշ չսահմանի, քրեական հոտվածի դակ չներգայացնի, չբերի, սա գոչում է արդարություն, մեղավորը բադժվում է, ոչ մեղավորը ազատվում է բադիժից, Աստված այսպիսի Աստված է, երբեք մեկին չի բաճի, չի թադաբարդի, թժողքի կամ թադաստանի, եթե նա արժանի չէ, և ոչ մեկին երգին չի դանի, չի պրգի, հավիտենական գյանքի ժարանքոր չէ դարձնի, եթե նա արժանի չէ, արժանիքը գալիս է դիրոչից, ընդունելությունը մեզնից, դրա մասինք խոսանք, հիմա, այս բոլոր ասելով սա էլ շեշտեմ, որ ավելի բարձ լինի, սիրեմ, թեև Աստվածաշնչի Աստվածը
Փարգություն եւ Թադաստան է հայդարարել աշխարի մեղավոր եւ անարդար մարդկանց հանդեպ, անոնք որոնք մերժում են եւ ապստամբ կյանք են ապրում Աստծո հանդեպ, բայց միևնույն ժամանակ, երբ որ նույն Աստվածը ով Թադաստան եւ Փարգություն է հայդարարել մեղավորների եւ ապստամբների դեմ, միևնույն ժամանակ Փրկության միջոցն էլ հայթայթել է այդ իր Թադաստանից ազատարբելու համար։ Եվ երբ Աստված իր սիրով, ողորմությունով եւ գուտով եւ շնորհքով իր փրկարար միջոցները հասանելի է դարձնում մեղավորներին, այն նույն մեղավորներին, որոնց համար Թադաստան է հայդարարել, եւ որ նրանք այս հայթայթված միջոցներին Ավետարանի լույսին, Սուրբ Հոգու ներգործողության, բատկամապերի, Աստծո կողմէ դրված բատկամին, Հիսուս Քրիստոսի արյան եւ այդ բոլորին առաջ գխոնարի եւ գնդունի Աստծո հայթայթած Փրկության միջոցները, Աստված այդ նույն մեղավորի հանդեպ շնորհք, ողորմություն եւ Փրկություն, քավություն է հայթայթում դալիս, արժանացնում, արժանացնում։ Մեզին այն, դու քո գյանքի, ես իմ գյանքիս նայմ, դու քո գյանքին նայմ, պրակտիկա, գործնական մեր գյանքում, հիմա ամեն մենքս մեր գյանքին նայենք, այսպիսին չեր բեր Փրկության բարական, նայեցեք, նայեցեք սիրելիներ, առաջին Կորինթացիս 6:9-11 ինչ կսե, առաջին Կորինթացիս 6, առաջին Կորինթացիս 6:9-11 հոսքս է, չեք գիտեր թե անիրավները Աստուծո արքայությունը պիտի չժառանգեն, շատ չիդագե, Աստված արդար է, չեք գիտեր որ անիրավները, այսինքն իրավունք չպահողները, Աստված իրավունք, այսինքն թատական լեզվով է խոսում այստեղ, Աստծո կանոնները, Աստծո սահմանած կանոնները, իր խոսքը, ով որ չի նազանտում, գսել, այսպիսի անիրավները, գսել, Աստծո արքայությունը պիտի չժառանգեն, մի խափվի գսել, ոչ բորնիկները, ոչ գրաբաշները, ոչ շնացողները, ոչ իկացյալները, ոչ արվակետները, լեսբիանգաները, գեյերը, ադրոմասին, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ քինովները, ոչ նախադողները ու ոչ հափշտակողները, Աստուծո արքայությունը պիտի չժառանգեն, լավ լսեք, բայց դուք, հիմա եկեղեցին կխոսի, բայց դուք եւ մեկ քանիներդ այնպիսիներ էիք, ինչպիսիներ էին, մենք այդ ցանգի մեջ, այդ մեղավոր վիճակների մեջ էինք, կսե, բայց դուք մեկ քանին հետ այնպիսիներ էիք, բայց լվացվեցաք, բայց սրբվեցաք, բայց արդարացաք դեր Հիսուսի անունովը ու Աստուծո հոգովը, ոչ մեկս Աստուծո արքայությունը ժառանգելու իրավունք ունենք, որ բոլոր ծժողքի դատաբարտված ենք, որտեղ մեղավոր ենք, Աստված հայտարարել է բոլոր մեղավորներ, դուք ծժող պիտի գնաք, բայց ես ձեզի նախքան ծժող ուղարկելը Փրկության միջոց եմ հայթայթում Քրիստոս որդիս, Սուրբ Հոգիս, խոսքս, շնորհքս, սերս, ողորմությունս, գուտս, հայթայթում եմ, երբ դու հավատաս, երբ դու ընդունես իմ հայթայթած միջոցներս, այդ վիճակից քեզ դուրս կբերեմ, եւ դու գլվացվես, դու գմաքրվես ու դու գսրբվես, դու գլվացվես, դու գսրբվես ու դու գմաքրվես ու դու գարդարանաս ու դու իմ որդիս կդառնաս, իմ աղջիկներս եվ իմ դղաներս կլինեք, ասե ավետարանը, բայց դուք այդպիսիներ էիք, հիմա նայեցեք, ըստ Սոնի Ֆերնանդեզի, շատ հայտնի կալվինիստը, կարոզի, չովիվ տասախոսի, որ գսել, որ Աստված հավիտենականության առաջ ադում էր, ադել էր,
սեր չգար նրանց հանդեպ։ Հիմա Աստված ադել էր, ադում էր նախքան նրանց ծնվիլը և սահման, իվր իր ադելության որպես արդյունք նաև սահմաներ էր տժողքի։ Հիմա նայացեք, այստեղ մի հարց է առաջանում։ Ադել առանց պատճառի դիվային և չար արարք մներ, վերաբերմունք մներ Հիսուս Քրիստոսը խաչողների կյանքում։ Առանց պատճառի ադել և քո այդ ադելությունը արդահայդել զայրույթով, փարգությամբ և մահվան թադավճիրով, այսպիսի փնավորություն ու արդահայդությունը առանց պատճառի ադելը, Հիսուս Քրիստոսը խաչողների փնությունն էր, որը Աստված խստորեն թադաբարդում է։ Եվ մենք չենք կարող նման ձևով բնորոշել Աստվածաշնչի Աստծուին, որ նա առանց պատճառի, եւ նա Աստված է, չես էլ կարող նրանից պատճառ բանջել, թե ինչու համար ադել է նրանց, ովքեր սահմանել է դժոխքի, ուրեմն առանց պատճառի ադելը, ուրեմն մենք չենք կարող Աստծուն վերակրել այնպիսի մի գործողություն և բնորոշել Աստծուն այնպիսի նկարագրությամբ, որը Աստված ինքը թադում է։ Հովանու, ճիշտ ասեցիր, 15-25, բրավո, Հովա եղբայր, ոնց իմացա, Հովանու 15-25, նայեցեք, Հովանու 15-25, Հովա առաջատրանքը գադարված է, Տերորդն է, Հովանու 15-25, Հովա եղբայր հասկանում, Տերորդն է, Հովանու 15-25 իմեց, նայեցեք, Սակայն այս եղավ, որպեսզի գադարվի այն խոսքը Քրիստոսի խաչելության մասին եւ այլն, ոչ խաչելությունից առաջ, որովհետեւ ադում էին Հիսուսին Փարիսեցիները եւ այլն։ Եվ գսե, սակայն այս եղավ, որպեսզի գադարվի այն խոսքը, որ իրենց օրենքի մեջ գրված է, թե առանց պատճառի զիս ադեցին։ Առանց պատճառի Հիսուսին ադեցին և Հիսուսը խաչվեց նրանց ադելության որպես արդյունք։ Մասնե գրեցնենք Հիսուսի վրդովմունքը և մարգարայական խոսմը գպերեր, որ անունք առանց պատճառի զուր դեղը ինձ ադեցին։ Ուրեմ ինչպես ես կարող եմ Աստծուն վերակրել և Աստծուն ներկայացնել բնո այնպիսի մի հատկությամբ, որ նա ադում է ինձ առանց պատճառի, դեռևս նախքանին ծնվելս, դեռևս փարին և չարը չգիտնալս, և ինձ սահմանում է, ինձ որ թժողքի համար, որով ինձ ադեց, անհնար է սիրել, նայեցեք, ճիշտ հակառակն է իրականությունը, Աստված, Աստծո խոսքը սովորեցնում է մեզ, որ Աստված մեզ սիրեց, մեղավորներին սիրեց, երբ մենք նրան ադում էինք և թշնամի էինք։ Հրոմեացիքի մեջ կսեմ, Վասնզի Աստված որ իր սերը մեր վրա ուներ հայտնեց, Աստված մեզ սիրում էր, մեր վրա սեր ուներ, և այդ սերը, որ մեր վրա ուներ հայտնեց, երբ մենք դեռևս թշնամի էինք նրան, երբ մենք դեռ ադում էինք նրան, մենք էինք նրան ադողները, մենք էինք նրա թշնամիները, և ոչ թե Հրոմեացի 5:7-10, իսկ նայեցեք, Հիսուս սովորացրեց, որ մենք պետք է սիրենք մեր թշնամիներին, Ուգաս 6:27, բայց կսեմ ձեզի ու մտի գրեք, սիրեցեք ձեր թշնամիները, ձեզ ադողներին փարի կրեք։
Արագած 24-ն գարտամ, արագած 24-ն այսինքն ինչ կսեի հոս, արագած 24:17. Արագած 24:17. Գսե, երբ քո թշնամիտ ինա, մի ուրախանար։ Եվ երբ քո թշնամու ոտքը սահի, քո սիրտը թող չծնծա, չլավոր դերը դեսնե, ու իրեն անհաջո երևնա, եւ իր փարգությունը անոր վրա քեզի դարձնե։ Աստված եւ բազում համար ներգասիրեմ, որ Աստված մեզ սովորեցնում է, որ մեր թշնամիներին սիրենք, մեզ ադոներին փարի կնենք։ Ուրեմն եթե ես հետևցնում եմ, որ եթե Աստված իր խոսքի մեջ քրիկ դվեց, որպեսզի մենք կարդանք բոլոր դարերի ժողովուրդները, որ ինչպիսին պետք է լինի մեր դիրքորոշումը մեզի թշնամությամբ վերաբերվողների եւ մեզ ադողների անդեմ, սա նշանակում է, որ ինքը այդպիսին պետք է եղած լինի, որպեսզի մեզ սովորացնի, չէ՞։ Աստված չի կարող ինձ մի բան սովորացնել, հորդորել, պատվիրել, եթե ինքը այնպիսին չէ, որ իր խոսքը իր բնությունից է դուրս փխում։ Այո, Աստված փարգացած է մեղավորին ամեն օր։ Այո, Աստված մեղավորին թադելու է իր մեղքերի համար, բայց եւ այնպես քանզի ու վասնզի Աստված սիրում է, նախ կանթադելը հայթայթում է փրկության միջոց ծննդոցից հայտնություն, միշտ Աստված այսպիսին է եղել մեղավորների անդեմ։ Այո, թե եւ ցես պիտի բաժեմ ծեր մեղքերի համար, անցագիրական մանրամասն դեսան, բայց ցես միջոց եմ տալու, եթե թարնակ, եթե ինձի գաք։ Միկիա Մարկարեության 7-րդ գլխից, Միկիա 7:18-19 ընթերցեմ, քեղեցիկ պատկեր մը գա այստեղ։ Միկիա 7:18-19 գսե, քեզի բես Աստված ով գա, որ անօրենության գները ու իր ժառանգությանը մնացորդի հանցանքը անդես գնե, իր փարգություն հավիդյան չի պահեր, քանզի ողորմություն կսիրե, անինգա պիտի թարնա, մեզի ողորմություն պիտի ընե, մեր անօրենությունները ոտքին տակ պիտի առնե։ Այո, անոնց բոլոր մեղքերը ծովու խորությանը մեջ պիտի նետես։ Եվ պիտի փրկես, ասե Աստվածը։ Մեկ օրինակ բերեմ, ու եթե մի քանի համարներ դամ ու ավարտեմ, մեկ օրինակ։ Ակաբ թագավորը, Ակաբ թագավորը, ճանոթ եք Ակաբ թագավորին, Ակաբ թագավորը, Ակաբ թագավորը, երրորդ թագավորած 21-րդ գլխում կգարտանք իր մասին, երրորդ թագավորած 21-րդ գլխի 17-20-ի մեջ կգարտանք, որ Ակաբ թագավորը շատ չար, աստուծո պատվերները, աստուծո կանոնները, մի խոսքով աստծո հանդեպ չարություն, բղձություն, չար թագավոր մներ, ահավոր չար։ Եվ երբ որ իր մասին կգարտանք աստծո խոսքի մեջ, երրորդ թագավորած 21:17-19, ասեք ինչ կսա Աստված Ակաբ թագավորի մասին, որ չար, անաստված թագավոր մներ։ Դերոջը խոսքը թեզբացի եղյային եկավսելով, ելիր Սամարիա բնակող Իսրայելի Ակաբ թագավորը թիմավորի է իջիր, թիմավորելու իջիր, անինգա Նաբովտի այգի մեջ է, ուր իջեր էր զանիգա ժառանգելու համար, ու անորս է, դեր այսպես կսե, մերցուցիր ու գժառանգես, որ Ակաբ թագավորը անօրենությամբ այգի պիտի վերցներ, անօրենությամբ, թագավորը ինչ կուզեմ կանեմ, համբերեով ինչ կանես, հսա գտեսնես ինչ կլա քեզ հետ, ու անորս է, դեր այսպես կսե, մերցուցիր ու գժառանգես, ալ, նաև անոր խոսելով սե, դեր այսպես կսե,
Այն դեղը ուր շուները Նաբոֆտի արյունը լապեցին, հոն շուները քու արյունըդ պիտի լապեն։ Նա ասվելիչ թադաստան է դալիս Ակաբին։ Ակաբ Եղիայինը սավ։ Ով իմ թշնամիս զիսքը դար, Ակաբ թակավորը Եղիա մարգարեին գսը, որ Եղիան է գա, որ հանդիմանը, Եղից է, Եղից է։ Եղիա, նե Եղիային։ Գսեր, «Ա թշնամիս, ով իմ թշնամիս, եկար, եկար իմ մոտս եկար»։ Եվ զիսքը դար, Իվանին գասավ, Եղիան սավ, «Կտա, քեզ կտա, Ակաբ, որովհետև դուն քեզ ձախեցիր դերոջ առջև չարություն անելու համար»։ Ահա ես քու վրա չարիք պիտի բերեմ, քեզ հալածելով պիտի չնջեմ, և Ակաբի բոլոր այլ մարդիկը և Իսրայելի մեջ քերին ու ազատը պիտի գործընցնեմ, քու դունդ նարոդի, նարադի, նապադի, ախաչկերս, նապադի որդին հերոպավամին դանը բես ու Ակիայի որդին պահասային դանը բես պիտի ընեմ, որով է դև զիս պարգացուցիր ու Իսրայելին մեղ կործել դվիր։ Եվ դերը հեզապելի համար ալ խոսեցավ ուսավ, հեզապելին բարսպինքով շուները հեզապելը բիդի ուդեն։ Հեզապելով է Ակաբի գինը։ Ակաբեն քաղաքի մեջ մերնողը շուները բիդի ուդեն, ու դաշտի մեջ մերնողները երկնքի թռչունները բիդի ուդեն։ Ակաբին բես պնավ թակավոր մը եղած չեր, որ զինք ձախե դերոջը արջև չարություն անելու համար։ Եվ իր գին հեզապել զինք կլխե հանեց։ Անիկա գուրքերու յետևեն երթալով շատ գարշելի եղավ ու բոլոր ամորհացիներուն ըրացներ առավ, որոնք դեր Իսրայելի որդիներին արջև վրնդած էր։ Հիմա լսեք։ Ակաբ այս խոսքերը լսածին պես, երբ որ Եղիան եկավ, Աստծո պատգամը Ակաբին փոխանցեց, որ ասված քեզ համար թադաստան ունի, շուները պիտի լապեն քո մարմինը, քո արյունը, քո գնոջ մարմինը շուները պիտի ուդեն, Իսրայել և ահրելի թադաստան, և գսե քո անձը ծախել էիր, վաճառել էիր միայն Աստծո առջև չարություն ունելու։ Երբ Ակաբ այս խոսքերը լսեց, Եղիայի խոսքերը, ինչ հրամնեց, իր համդերձները բադրեց ու մարմնի վրա կուրց հակավ ու ծոմբահեց և կուրցով կպտտեր ու գամաց կկայլեր։ Դերոջը խոսկը թեզրայի Եղիային եկավսելով, «Գտեսնես Եղիա, Ակաբ իմ առջևս խոնարհություն գնե, անոր իմ առջևս խոնարհություն անելուն համար, անոր օրերում մեջ այս չարիկը պիտի չփերեմ, անոր որդի օրերը այս չարիկը անոր դանը վրա պիտի հասցնեմ»։ Պատկերացնում եք ինչ է կատարվում այստեղը։ Ինչո՞ւ մարեմ այս օրինակը բերում։ Այո, Աստված մեղավոր մարդկանց վրա, Ակաբի վրա, քու վրա, իմ վրա, մեղավորի վրա թադաստան է հայտարարել, շները պիտի լապեն քու արյուն, դու գործանված ես, դու չգաս, դու վեճ քո պատմություն ավարտվում այստեղ, ետ կթժող։ Երբ Ակաբ լսեց Եղիայից դերոջը պատգամը, թե ինչ թադաստան է հայտարարել, հագուստները պատրեց, քուրց հագավ, և Աստված կսե Եղիային, «Դեսար, Ակաբ խոնարեցավ իմ առջևս»։ Թադաստանները Աստուծո որպես միջոց են փրկության, խոսքն Աստուծո որպես միջոց են մեր փրկության, Աստուծո մարգանները որպես միջոց են մեզ փրկելու մեր վիճակից։ Եվ երբ որ մենք կխոնարհենք, երբ որ ամենավատակույն մեղավորը գարձականք է Աստուծո հայթայթած միջոցներին, Աստված իր փարգությունը հետ կքաշե։ Եվ գսե իր վրա պիտի չիպեր իր ժամանակի, այլ իր որդվոտ ժամանակ, բայց եթե իրենց որդիներն ան ավաշխարը, միտքը այդպես է, անոնց ժամանակա չեն բերի, և նույնիսկ կզղջան, որ փարգություն են բերել։ Աս է Աստծո Աստվածը։ Եվ ինչպես կարող ենք մենք Աստծուն վերակրել, որպես հա աշխարհի սկիզբին առ իմ ձնալուց առ ինձ ադող Աստված մնե։ Աստուծո սիրելիներ, Աստուծո մդատրությունը և նպատակը
Փրկության ծրագիրը հայտայտելու համար նախ իր Իսրայել ժողովուրդը փրկելու համար էր։ Եվ որոնց միջոցով ողջ աշխարհին փրկության պատգամը հասանելի դարձնել է։ Այս Աստծո մտադրությունը հավիտենականությունից առաջ եւ միջև անվերջ հավիտենականություն։ Աստծո մտադրությունը եւ նպատակը փրկագործության ծրագիրը ներկայացնելու իր ժողովուրդը նախավեր փրկի եւ իրենց միջոցով ամբողջ աշխարհի մեջ որ իրենց իր ժողովուրդը Իսրայելը աբստամ գտնա անհնազանդ դեղան եկեղեցու հայտնեց հանցնեց Աստծուն ավետարանելու միջոցը։ Հիմա հետևաբար սրանից բոլորը ցույց կտան որ Աստուծո քավությունը ոչ թե սահմանափակ որոշ մարդկանց համար է, անոնք որոնք սիրվեցին Աստծո կողմից, անոնք որոնք աշխարհի սկիզբին իրենց ծնունդից առաջ Աստված սիրել էր, սիմպաթիա ունեցավ նրանց հանդեպ, նրանց այդ բանը տեսավ, այլ համ ընդհանուր է։ Հիմա ասենք ապացուցենք մի քանի համարներով, միայն համարներ պիտի գարտանք եւ ավարտեն։ Առաջին Հովաննու 2:2 Առաջին Հովաննու 2:2 Առաջին Հովաննու 2:2 Նա է մեր մեղքերի քավությունը եւ ոչ միայն մերիններուն, հապա բոլոր աշխարհիննալ։ Այս համարները բերում եմ սիրելիներ, որպեսզի մենք հասկանանք, որ Աստուծո փրկությունը ոչ թե միայն ընդրվածների եւ նախասահմանվածների համար է, այլ բոլորի համար է, անոնք որոնք գնդունին, անոնք որոնք գհուսան, անոնք որոնք գհավատան, ընդրվածների եւ նախասահմանվածների խումբին գպատկանին, այդ Հովանոցի տակ կհայտնվեն։ Հիմա, ուրեմն ինչ կսե Անիգայե մեր մեղքերու քավությունը եւ միայն մերոնց։ Իս փոլոր աշխարը մեղքի մեջ գործված պիտի մնա, դες բան գսեոս, երբեք։ Նաե մեր մեղքերի քավությունը ոչ միայն մերիններուն, այլ փոլոր աշխարին։ Առաջին Հովաննու 4:14 Մենք տեսանք ու գվգայենք, թե հայրը իր որդին ղրգեց աշխարի փրկիչը ըլլալու։ Ամբողջ աշխարհի փրկիչն է։ Առաջին Դիմոթեոս 4:10 Առաջին Դիմոթեոս 4:10 Վասունզի փուն ասոր համար գաշխատին կսե բոհոսարակյալը ու գնախա ու նախադին կգրենք, ինչու քանզի գենտանի աստուծո հուսացերենք, որ փոլոր մարդոց փրկիչն են մանավանդ հավատացողներուն, բոլոր մարդոց փրկիչն է մանավանդ անոնք որոնք կհավատան։ Երկրորդ Պետրոսու 2:1 Երկրորդ Պետրոսու 2:1 Սուտ մարգարաններ ալգային ժողովրդի մեջ, ինչպես ձեր մեջ ալ սուտ վարդապետներ բիդելամ, որոնք քաղդուկ բիդի մտցնեն գորուսափեր, հերձվածներ ու զիրենք ձախու արնողները ուրանալով իրենց վրա բիդի բերեն արաքահոս գորուս։ Նայեցեք, նույնիսկ անոնք որոնք բիդի ուրանային Հիսուսին, նրանք ժամանակ մգավոր փրկվեցին, Աստված շնորհ հայտնեց եւ հիմա ուրացան։ Երկրորդ Պետրոսու 3:9 Դերը չուսացներ իր խոստումը, ինչպես ոմանք ուշացված կսեբեն, հապա երկայնամիտ կլա, վասնզի չուզեր, որ միգը գործվի, հապա ամինքը աբաշխարեն։ Երկրորդ Կորինթացիս 5:14 Երկրորդ Կորինթացիս 5:14 իրեն, երկրորդ Կորինթացիս 5:14 Վասնզի Քրիստոսի սերը մեզ գստիբե եւ մեր համոզումն է, թե եթե մեկը ամենուն համար մերավ, ուրեմն ամենքն ալ մերան, ամենուն համար, բոլորի համար մերավ Քրիստոս։ 18-ից 20-ան ինչ կսե,
Սակայն ամեն բան Աստծո մեջ է, որ մեզ իրենից հաշտեցուց Հիսուս Քրիստոսի ցերկով ու դվավ մեզի հաշտության բաշտոնը, այսինքն Աստված է, որ Քրիստոսով աշխարհս իրեն հետ հաշտեցուց եւ անոնց հանցանքները ներեց իրենց ու վստահեցավ հաշտության պատգամը մեզի։ Ուրեմն Քրիստոսի կողմանե դեսպանություն գնենք, որպես թե Աստված ինք մեր միջոցով գոչ կուղե։ Գաղաչենք ցես Քրիստոսի գոմե, հաշտվեցեք Աստուծո հետ, ով որոնց է պատգամը բոլոր աշխարհին է։ Հաշտ անոնք, որոնք գադեն, անոնք, որոնք հաշտ են Աստուծո հետ, անոնք, որոնք թշնամի են Աստուծո հանդեպ, գսե գաղաչենք, հաշտվեցեք Աստուծո հետ։ Առաջին Դիմոթեոս 2:3, առաջին Դիմոթեոս 2:3 գսե, վասնզի այն է աղեկը ու ընդունելին մեր փրկիչ Աստծո առջև, Աստված կուզե, որ բոլոր մարդիկ փրկվին ու ճշմարտությունը ճանչնան, քանզի մեկ Աստված կա ու մեկ միջնորդ Աստուծո ու մարդոց մեջտեղ Քրիստոս Հիսուս մարդը, որ իրանց ամենում դեղ փրկանք տվավ իր ադենին փրկություն, վկայություն ըլլալու համար բոլորին, ամենուն, ամեն աշխարհին։ Առաջին Դիմոթեոս 1:15, առաջին Դիմոթեոս 1:15 գսե, այս խոսքը հավատարիմ է ու բոլորովին ընդունելության արժանի, որ Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ մեղավորները փրկելու, որու գլուխը ես եմ, գսե առաքյալը։ Մի քե երկու համարել ավար, Ռոմեացիս 10:9, Ռոմեացիս 10:9 սե ինից 13, որբեսի այնպես չսեպվիմ, որբես թե ես թուղթերովս ցեզ վախ կպատճարեմ, քանզի անոր թուղթերը գսե մեկը, չէ, ներսում Ռոմեացիս պետք է գարտան, առաջին Կորինթացիս եմ գարտում, ուրեմն Ռոմեացիս 10:9-13 ներողջում, վասնզի եթե կուպերնովդ Հիսուսը դեր խոստովանիս ու սրդիտ մեջ հավատաս, թե Աստված զանիկա մերելներին հարուցանեց, պիտի փրկվիս, վասնզի սրդով կհավատա մեկը արդարանալու համար ու պերնով կխոստովանի փրկը, ով որ ըլլա, ամեն ով որ, 11-րդ համարը բանալի է, ամեն ով որ անոր հավատա, պիտի չամրջնա, առաջ հրյային, ետ կհույնին, վասնզի ամենուն դերը նույնն է, ամենուն, ամենուն, ամենուն։ Ռոմեացիս 5:6, Ռոմեացիս 5:6, լավ է հոգնեցակ, թե չէ հելևոր, Ռոմեացիս 5:6, Ռոմեացիս 5:6, վասնզի երբ մենք թեր դգար էինք, հարմար ժամանակին Քրիստոս ամպարիշներուն համար մերավ, ոչ թե ընդրյալներին, ոչ թե նախասահմանված է, ամպարիշներուն համար մերավ։ Եսայա 53:6, որ մեկ ասեմ, ծանգը երկար է, Եսայա 53:6, ասոնք շատ կարևոր բանալի համարներ են սիրելներ, որ ձեր զինամթերքի մեջ ունենակ, Եսայա 53:6, ամենքս ոչխարներու բես մոլորեցանք, ամենքս իր ճամպան թարցավ, և դերը ամենուն անորենություն անոր վրա թրավ, ամենուն։ Եբրայեց 2:9, լավ ավարտեմ, վերջ, խոսքը հետևել Հովանես եղբեր, խոսքը հետևել Հովանես եղբեր, ես վերջինն եմ, Եբրայեց 2:9, սակայն Հիսուսը փառքով ու բատվով բսակված կտեսնենք, որ հրեշտակներեն քիչ մվար եղած էր մահվան չարչարանքի համար, որբեսի Աստուծո շնորհքով ամենուն համար մահ ճաշակե, և ցանգը անվերջ կգնա, անվերջ կգնա։ Ծննդոցից հայտնություն, սիրելներ, մենք տեսնում ենք Աստուծո սիրտը և մտադրությունը, և իր պատրաստած փրկագործության հասանելիությունը, ոչ թե սահմանափակ, այլ համ ընդհանուր մարդկության համար է։
ամպարիշների համար մերավ Քրիստոս։ Եվ ամպարիշտին մնում է մի բան, որ արձականք ես աստուծո հայտայտած շնորհած բարքևներին, այլապես դու գործված ես մնալու։ Այլապես դու աստուծո արդար, արդարացված, իրավացի թադաստանի տակ ես մնալու։ Բայց բաճար չունես, գարիք չունես աստուծո արդար թադաստանի ներքո մնալ, արի Քրիստոսին, արի Քրիստոսին, արձականքիր նրա հայտայտած շնորհած բարքևներին, եւ այսօր թուն եւ քո դունը պիտի փրկվես իր շնորհքով եւ իր փառքի համար, ով արժանի է փառքն ստանալու անցած, անցյալ, ներկա եւ ողջ հավիտենական տարերում։ Ամեն, ո՞ դնգած աղոթենք սիրուններ։ Հավիտենական Աստված, հավիտենական հոգևոր օրհնություններ պաշխող Աստված, մեղավորը, ընգածը, մոլորյալը, մեղկերու և հանցանքներու մեջ գործված և մերածը գենթանացնող, հրավիրող, մեղավորներիս փրկության միջոցը հայթայթող, ավետարանի լույսը սպրող, Սուրբ Հոգուին բարքևը շնորհող, Քրիստոսի արյունը մեզ վրա փրկելու համար թափող, սիրող, ողորմած, գտած, շնորհած Հայր Աստված, շնորհակալ ենք, շնորհակալ ենք այն օրհնությունների, հոգևոր օրհնություններին համար, որոնք երկնավորների մեջ մեզ համար նախադեսել ես, նրանց համար, որոնք պիտի հուսանք ես, նրանց համար, որոնք պիտի հավատանք ես, և Սուրբ Հոգովդ պիտի գնքվեին դեր մեզ, այս եկեղեցին, մեզ, անոնք, որոնք հուսացինք ես, անոնք, որոնք հավատացինք ես, մեզ գնքեցիր Սուրբ Հոգովդ, և այս խոստումներին բաժնեցիր, դեր շնորհակալ ենք, հավիտենական փառք ես, որդ Հիսուսի անունով, ամեն և ամեն։